մենք պետք է գիտակցենք, որ զորավարժությունը ռազմական գիտության համաձայն նաև կարելի է օգտագործել հարձակման համար։ Ինչու՞։ Որտեղ երբ որ դու անցկացում ես զորավարժություն, դու կուտակում ես տեխնիկա, բարձրացնում ես բանակի մարտունակության վիճակը, և դու դրանից հետո կարող ես հարձակվել։ Դրա համար անկախ ամեն ինչից, ես սա ասում եմ ընդհանուր ռազմական մոտեցումը գիտության, անկախ ամեն ինչից, երբ որ ասենք թե նույն Ադրբեջանը անցկացնում այդպիսի զորավարժություններ, մենք անկախ ամեն ինչից պետք է արձագանքենք և արձագանքում ենք։ Իրանք են բարձրացնում բանակի վիճակը մարտական, ապա մենք էլ ենք բարձրացնում, որպեսզի չլինի այդ հարձակում անսպասելի։ Եվ պատմությունը գիտի, որ գիտեք, ամեն անգամ պատերազմները սկսվել են այդպես, զորավարժություն, ու ինչ անցել է նաև հետագայում պատերազմի։ Զորավարժությունները, այո, անցկացվում է երկու պալիգոններում, դա Բաղրամյան և Ալագյաս պալիգոններում։ Ընդհանրապես այս զորավարժությունների ընթացքում օգտագործվելու է 5 պալիգոններ, երկուսը Հայաստանում և այլ պետություններում։ Մի քիչ բարձր ասեք։ Որպես պալիգոն։ Չէ, ես խնդրում եմ մեզ պատասխան տանք և այլև, որտև գիտեք ինչ, միշտ է հարցը տրվում է տարբեր ռակուրսներով, ասինք թե Ղարաբաղը, Ղարաբաղում անցկացվի կամ Ղարաբաղի հետ կապված, ուրեմն Մաքսային, եթե հիշում եք, որ մենք մտանք Մաքսային միություն, ապա Ղարաբաղի ինչի չմտավ և այդպիսի բաներ։ Եկեք մենք իրավական տեսանկյունից ֆիքսենք, որ Ղարաբաղը չի մտնում ՀԱՊԿ-ի տարածքի մեջ, այն ինչ որ մենք ստորագրել ենք պայմանագիր, այն ինչ որ կատարում է ՀԱՊԿ-ում, դա կապ չունի իրավական առումով և գործողությունների առումով Ղարաբաղի հետ, բայց որպես ռազմական սպառնալիք, իսկ մեր ռազմական դոկտրինայում գրված է, որ մեզ համար մարտական ռազմական սպառնալիքները նաև չլուծված Ղարաբաղի հարցն է, և դա ոչ թե միայն Հայաստանի դոկտրինայում է գրված, ընդհանրապես օրինակ Ռուսաստանի դոկտրինայում է գրված, որ հակամարտությունները սահմանների մոտ դա ռազմական սպառնալիք է Ռուսաստանի համար, այնպես որ մենք բնականը Արցախում ծառայություն անցկացնողները կարող են մասնակցել զորավարժություններին, թե չէ։ Բայց ո՞վ է Արցախում ծառայություն անցկացնում։ Նորից եմ ասում ու ֆիքսում եմ։ Կա պաշտպանական բանակ Ղարաբաղի, կա հայկական բանակ։ Այո, այո, վերջ։ Դուք հարցնեք։ Շատ խորքային հարցեր եք տալիս։ Հասկացած եմ, զորավարժությունը դա ռազմական համագործակցության ամենաբարձր մակարդակն է, հասկանալի է, չէ։ Սկսենք նրանից, թե ասենք թե ինչ նպատակ են հետապնդում, ասենք թե մեր հայ-ռուսական համագործակցությունը և ՀԱՊԿ-ի շրջանակներում մեր նպատակը հետևյալն է՝ զարգացնել մեր բանակը, օրինակ մեր կուրսանտները և սպաները սովորում են Ղազախստանում, Բելարուսիայում, ձրի միջայլոց։ Մենք ուժեղացնում ենք մեր ազգային բանակը այդ համագործակցության արդյունքում, բացի դրանից մենք արդեն անցկացնում ենք զորավարժություններ, որոնք ոչ թե վիրտուալ խոսակցությունները կամ համագործակցությունը, որ աջակցումը մասամբ, այլ սա վերջնակետն է, երբ որ այստեղ ամեն ինչ ուսումնասիրվում է և պատրաստվում է զորքերը, որպեսի իրանք գործեն կոնկրետ իրավիճակում, ագրեսիայի դեպքում։ Այնպես որ երբ որ ձեր հարցը տալիս է, ինչ է տալիս դա, դա տալիս է առաջինը, երբ որ մենք սա անցկացնում ենք, և այստեղ շատ լավ հարց տվեցին մեր պոտենցիալ հակառակորդները կամ ինչ են զգում, նրանք զգում են, որ այստեղ կա
Айо, ужер, ка дашинг, ев ка партаворучуннер, ев банаки хантире, ельку хантире, мек хантире, чего патеразми жаманак канхел это агрессиан, ев очень часен лагарокур. Банака, ев айс пайманагрера, цуйценталис, ев канхумен патеразма. Хазур банака, ев хакарагор тестнума, искна, это ума, мер банакин, вот он менкенк это ума. Иранс банакин. Мы хостак гиденг. Инж зин техника я нарвел. Банаки барюхоке банакам вичака. Да каре вора гуин. Чапанишна банаки. На и вичаки, а синьте техника он и без на и вичаки я патразмер. Ты воч. Я в ефор мек усумнасерю мек банакана мек артен мел трагри меч. Матсуну мек попохуцунер кам хостакуцун. Неранкел хаскану мен. Я те айсте гайт писи зора варжицунер анскац вум. Хапки шерджанак нерюм. Я в да синьте Аль Каруцнель, чья синте, на то и шарджанак нарю, мы хамагурдзакцун, мы хамагурдзакцун, мы кнуйпес, маснакцун, мы зороворжицун, бац дранц на патака, айла, хаапа, аракелицун, мы маснакцун, бац да капчун, я синте, ну и ефор мы маснакцун, мы кайте, банакана, мы шарис бахух, маснакцун, евда петка, бац айнтерриц, мы ченгстанум, ерашрикнер, ворпеси гете агрессия линии Хаястани Хандеп, на том, как маснакцун. Ну и на Азербайджане. На уни миаин пайманагир Туркия и хет. Вот это говорит, что Азербайджан говорит, что арцакум лини. Туркия не иран сет миасин, а матех капашпанвел. А писал, что акнет стака, вот банака мер, азгаин банака уже ранума. Хаястана дранов канхума агрессиан. Из банаки мартунакуцянп, ев, айс ужицу цадрума. Та анкаха меничицу, инчканель менкинчасинг, зороваржицуна, да ужицу цадрума. Мы участвовали в миротворческих операциях НАТО в Афганистане. Да, вы правильно говорите, у нас нет там диаспоры. И в принципе интересов как таковых нету. Мы участвовали в Ираке, мы участвовали в Косово. Значит, наше участие там определялось другими интересами, не связанными конкретно с безопасностью Армении. Это очень важный вопрос. Мы участвуем, есть интерес, есть цели, которые мы там выполняем, но они не связаны с безопасностью Армении. Больше пока не буду раскрывать эту часть. Что связано с Сирией? С Сирией не проводится миротворческая операция. Это раз. Второе. Договор о коллективной безопасности, и я подчеркивал, и это важно, что вот, чтобы люди это понимали, что это не агрессия против России или против Армении. Где вступает в силу этот договор? То есть в Сирии идет война, где не входит в компетенцию договора о коллективной безопасности или же армяно-российских отношений. Потому что и армяно-российские отношения, и договор о базе говорит, что оно вступает в силу в случае агрессии. Нет агрессии против Армении, России или других членов УДКБ. Это второй момент. И третий момент с точки зрения политической. Да, во-первых, Сирия – это то государство, которое спасло армян, приютило армян после геноцида армян 1915 года. И наша диаспора там жила и процветала. И вот это действие, которое там произошло, гражданское, это не гражданская война, это спровоцированная гражданская война с внешним вмешательством, интервенция. Там воюют все, кто хотят. Там решается геополитическая глобальная задача, в том числе и Турция, которая хочет установить свой халифат. И задачи Турции по созданию халифата, о чем говорил Давутоглу, что европейская цивилизация погибает, эту идеологию должно сменить мусульманская идеология, а мусульманство должно быть турецким. И вот это все, что происходит, это происходит как раз в интересах Турции. То есть расчленение Сирии, а Сирия была когда-то в составе Османской империи. Вот. Поэтому с этой точки зрения понятно, там наша мощная диаспора. Сирия всегда к нам относилась очень союзнически, даже можно сказать, я так... Юридически это не оформлено, но по факту так. Наша диаспора там жила, процветала. Там не было, чтобы армяне заставляли менять фамилию, как в Турции. Там все жили под своими именами. Национальные ценности соблюдались, язык соблюдается. И, конечно, в наших интересах не допустить развала Сирии.
И мы, конечно, должны в этом принимать участие. В какой форме нам это нужно найти? Потому что это наш прямой интерес. Потому что от всего этого пострадала армянская диаспора. И вообще от всех этих революций пострадала армянская диаспора. А это снижает нашу безопасность. То есть там, где есть диаспора, будь то в Египте, будь то где-то, это укрепляет армяно-египетские отношения, армяно-сирийские отношения. Поэтому, да, в наших интересах не допустить этого. Ну, ճիշտ հարց եք տալիս, ճիշտ եք նկատում, որ հիմա այս փուլում հիմա լուծվում է խնդիր, որպեսի կողմերին բերել մի վիճակի, երբ որ շարունակվում բանակցությունները։ Ինչու՞, մենք նորից անդրադառնում ենք ապրիլյան գործողություններին։ Ադրբեջանը մենք այդ ապրիլյան գործողությունների ժամանակ պատասխան գտնենք, ինչ խնդիր է դնում։ Ղարաբաղը վերադարձնել, ոչ, որտեղ այն ուժերով, որ նա սկսեց այդ հարձակումը, հնարավոր չի լուծել այդ խնդիրը։ Եթե կարող է հաջողվեր, որ ասենք թե մեր պաշտպանական բանակը Ղարաբաղի ցույց չտալ այդպես մարտունակություն և այդպես չպահեր շփման գիծը, ապա կարող է ինքը գնալ առաջ, բայց ակնհայտ էր, որ ինքը այդպիսի խնդիր չէր դրել այդ պահին, այդ փուլում։ Նա դրել է խնդիր շանտաժի ենթարկել համանախագաներին, և դրա մասին ես ասել եմ բազմիցս, դեսպանը Ադրբեջանի Ռուսաստանում հայտարեց, ասեց, սա ինչ է, համանախագաները չեն գործում, չեն բերում մի հատ տարբերակ, իսկ հասկանալի է, չէ՞, ինչ տարբերակ, որտեղ որ Ղարաբաղը վերցնեն, իրանց տան։ Դրա համար մենք սկսեցինք սա, որպեսի ցույց տանք, որ մենք կարող ենք պատերազմով վերցնել։ Նա սա այս խնդիրները հետապնդում։ Երբ որ, իսկ հիմա տեսնում եք, ամսի 3-ին սկսում ներողություն, ամսի 2-ին, իսկ ամսի 4-ին դիմումա, որպեսի զինադադար հաստատվի, դա ինչի մասին է խոսում։ Դա խոսում է, որ մեր պատասխանի մասին է խոսում, որ մեր պատասխանը եղել է այնպիսի հստակ, որ Ադրբեջանը հասկացել է, որ ինքը սրա արդյունքում կարող է տարածքներ նորից կորցնի, և նա դիմում է։ Ինչ ստացավ նա արդյունքում։ Նա դրել էր մի խնդիր, ինչ որ ես ասեցի, արդյունքում նա ցույց տվեց, որ իր բանակը մարտունակ չի, անկախ նրանից, թե իրանք ծախսել են մոտ այս վերջի տարիների ընթացքում մոտ $20 միլիարդ, բայց այդ փողը պարզ չի ուրա գնացել։ Երկրորդը, հայկական կողմը դրեց պահանջ, որ բանակցությունները սառեցվում են, մինչև չլինեն մեխանիզմներ, որը կբացահայտեն, ով է խախտում զինադադարը։ Իսկ ինձ թվում է, բոլորին պարզ է, նաև համանախագաները, բայց սա մի հատ քայլ էր, որը օգտագործեց ստեղծված իրավիճակը և բերեց նրան, որ Ադրբեջանը Վենայում համաձայնվեց այդ առաջարկին, հետո հրաժարվեց։ Եվ ես կարծում եմ, բոլորին պարզ դարձավ, որ ինքն է խախտում զինադադարը, և ըստ ակնհայտը, որ նա ինչ նպատակը հետապնդում։ Այդ խախտումով նա գործում է ոչ թե ռազմական զուտ, այլ եթե հստակ ասենք գիբրիդային խնդիրներ է դնում, ռազմական ճնշման տակ ստիպել հայկական կողմերին ձևավորել վախի մթնոլորտ, որպեսի մեր մամուլը գրի, թե ինչքան պետք է շարունակվի, և այդպիսի ասենք թե լինում են, չէ՞, գրում են, ասենք ինչքան պետք է շարունակվի, ինչքան պետք է զոհվեն մեր երեխաները, բան, հա, հասկանալի է, սա է նպատակը, թուլացնել հասարակությունը Հայաստանի և Ղարաբաղի, իսկ դրա միջոցով ստեղծել ճնշում ռազմաքաղաքական իշխանության վրա Ղարաբաղում և Հայաստանում, և դրանով հասնել դիրքերի, բանակցային դիրքերի թուլացման հայկական կողմի, որ հայկական կողմը գնա զիջումների։ Եվ այո, այստեղ իրավիճակը հիմա այդպես է, բայց արդյունքում մենք ստացանք հակառակ էֆեկտը։ Հիմա Ադրբեջանը, չհասնելու իր նպատակին, ոչ ռազմական, ոչ քաղաքական, ոչ էլ բանակցային դաշտում, ինքը հիմա գտնվել է մի վիճակում, երբ որ ինքը պետք է մի ձևի հիմնավորի, թե ինչի է նա հրաժարվում այդ մեխանիզմներից։
Ца, мюс кормит. Хаманахаганаре чен кару хангист настел, че банакан да нанак порцумен кормерин берел банакцаин сегани шурч. Ну, я спарда сэм, вот банакцаин гордзен таца, канхума, тавели чист, жаманакавор навазецнума, это мартакан гордзо уцуннери скизба, кам цавала, мюс кормит, петка да чист пахин гнал айт банакцуннерин. Я вот так гордзел, и сам меньше, вот писи, хаманахаганаре, хамашкарин хандрицуна, хастак хасканавор, агрессор ова, я ов чигнум зи чуннери. Ну, не скинь, чем к наркому Гарабаги Каркавичак. А смен больше Каркавичак, Гарабаги Казму. Из Гарабага у нас цель, там именно барцер Каркавичак, Азербайджан и Казму. А как он Когма, инчасом. Когма да увеличишь. А смен, айо, Каркавичак и Димац, мы подрастем к наркель Тарацк на Ривере Дарц. Ефор мы галисен к Сегани Шульжинстумен, а поистех Я понял, как смен, я к наркен Каркавичак Тарацк, банакционеры гнумен. Я понял, как смен, чем к нарку, банакционеры авартумен.